Բարև բարեկամներ, ԼՂՀ առողջապահության նախարարությունը ձգտում է, որ Արցախցին բուժման ոչ մի խնդրով իր երկրից չմեկնի։ Հենց այս նպատակին են ուղղված Երևանյան ու արտերկրի բանիմաց մասնագետների պարբերական այցերը Արցախ։ Շաքարախտը ահռելի տարածում ունի ամբողջ աշխարհում։ Եթե այսօր երկրագնդի վրա 7.2 բիլիոն ազգաբնակչություն կա, դրանից 382 միլիոնը հիվանդ է շաքարախտով։ Եվ ցավոք սրտի 2035 թվականին նախատեսվում է այդ թիվը 591 միլիոն, այսինքն 50%-ով աճ։ Եվ այդ աճը վերաբերվում է անխտիր բոլոր երկրներին։ Ուղղակի միջին և ցածր տնտեսական աճ ունեցող երկրներում ցավոք սրտի դա ավելի տարածում ունի, դա էլ կարելի հասկանալ ինչու, որովհետև քիչ ժամանակ է հատկացվում ազգաբնակչությանը ուսուցանելու առողջ ապրելակերպը, եւ առողջ ապրելակերպով էլ առաջին հերթին ապրելու համար հարկավոր է մարդը լինի ապահովված։ Հասկանալի է, մարդը եթե խիստ սուղ պայմաններում է ապրում, առողջ ապրելակերպի մասին նա ժամանակ էլ չունի մտածելու, նա մտածում է միայն այսօր ինչ հաց կգտնի ուտելու համար։ Հասկանալի է, դրա համար էլ միջին եւ ցածր տնտեսական աճ ունեցող երկրներում նա անհամեմատ ավելի մեծ տարածացում, բայց ամբողջ աշխարհում ունի, եւ Հայաստանի Հանրապետությունում, եւ Արցախում։ Ես մինչև այստեղ ներկայանալը մի փոքր ծանոթացա ինչքան է ազգաբնակչությունը, որքան են կազմում շաքարախտով հիվանդները։ Իհարկե այդ տիպը, որ ինձ ներկայացվեց, աբսուրդ է, չի կարող այդքան քիչ լինել։ Ուղղակի կան մարդիկ, որոնք հաշվառված չեն, այսինքն իրենք չեն ուզում հաշվառման կանգնեն, եւ կան մարդիկ, իհարկե մեծ մասը, որոնք ունեն շաքարախ եւ այդ մասին չգիտեն։ Դա վերաբերում է տիպ 2-ին, որտեղ տիպ 1 ունեցող, այսինքն նա, ով պետք է ինձ առաջորդվանից ինսուլին ստանա, չի կարող թաքցնի, չի կարող հրաժարվի, չի կարող չիմանա, որովհետեւ անմիջապես կոմայի մեջ կընկնի։ Բայց ցավոք սրտի տիպ 2 ավելի վտանգավոր է, որովհետեւ տարիներ մարդը կարող է ունենալ եւ չիմանա, որ ինքը շաքարախտ ունի, բայց այդ տարիներին արդեն զարգանում են շաքարախտային բարդությունները։ Իսկ ինչից ենք մենք կորցնում շաքարախտով հիվանդին, ոչ թե բարձր շաքարի պարունակությունից, այլ այդ բարձր շաքարի հետևանքներից։ Ինչ է տեղի ունենում օրգանիզմում, ախտահարվում են բոլոր անոթները, անկախ նրանց տեղակայումից եւ տրամաչափից։ Այսինքն դա հավասարաչափ վերաբերում է օրգանիզմի բոլոր անոթներին։ Իսկ ինչքան են մեր անոթները, կարծում եմ գիտեք, եթե մենք բոլոր անոթները կտրենք եւ փրենք, մեր անոթները կծածկի 6 տենիսի կորտ։ Բակերեսը պատկերացրեցիք։ Եվ բոլորը հավասարաչափ ախտահարվում են։ Եվ մենք հիվանդին կորցնում ենք վերջում անոթային որևէ կատաստրոֆայից։ Դա կարող է լինել սրտամկանի սուրինֆարկտ, դա կարող է լինել ինսուլտ, ստորին վերջույթների գանգրենա, երիկամային անբավարարություն, կորություն եւ այլն։ Այսինքն այն բոլոր բարդությունները, որ զարգանում են, ցավոք սրտի անվերադարձելի են։ Մենք ոչինչ չենք կարող փրկել, բայց մենք կարող ենք օգնել հիվանդին դանդաղեցնելու դրան զարգացումը։ Դա կզարգանա 10 տարում, թե կզարգանա 1 տարում, ես կարծում եմ շատ կարևոր է, առավել եւս երկրորդ տիպի շաքարախտի ժամանակ, երբ որ մենք դա հիվանդանում են հիվանդները 40-35 տարեկանից հետո, մարդը կապրի 45 տարեկան մինչեւ թե 75, շատ տարբեր է, այսինքն կարող է շաքարախտով հիվանդը ապրել 40 տարի նոր մահանալ։ Դե ես կարծում եմ 80 տարեկանում արդեն առանց շաքարախտով հիվանդն էլ ցավոք սրտի կյանքին կարող է հրաժեշտ տալ։ Այսինքն առողջ պետք է մնա օրգանիզմը, չվնասվի օրգանիզմը։ Իսկ դրա համար մի ճշմարտություն կա էնդոկրինոլոգիայում, դա նորմալ շաքարի պարունակությունն է։ Շաքարային դիաբետով հիվանդների գլխավոր խնդիրն այսօր ինսուլինի խուսափումն է։ Խուսափումն այս անբացատրելի է, հիմքեր չունի եւ հղի է կյանքը վտանգող երևույթներով։ Հիվանդը չպետք է անհանգստանա, թե ինչ դեղով դա պետք է իջացվի։ Հիվանդը պետք է մեկ բանից անհանգստանա, որ այդ բարձր շաքարը ախտահարում է իր օրգանը, որը փոխելու չի, հեռացնելու չի, կծելու չի։ Սրա համար նա պետք է անհանգստանա, ոչ թե ինչով իջեցնենք այդ շաքարը։ Եվ ոչ մի բժիշկ, ոչ մի հիվանդի թշնամին չէ։ Եվ ոչ մի բժիշկ աշխարհում չի կարող հիվանդի համար ուզենա, որ վատ լինի։ Երբ որ բժիշկն առաջարկում է բուժման այս կամ այն ձևը, հիվանդը չպետք է հրաժարվի։ Չէ՞ որ բժիշկը այդ առաջարկության համար 7 տարի բժշկական համալսարանում է սովորել, այնուհետև մասնագիտացել է տարիներ, եւ եթե հաջողվել է գիտական աշխատանքներ ալ եւ այլն եւ այլն, նոր դրանից հետո է նա եզրակացնում։ Իսկ հիվանդը, չունենալով ոչ մի բժշկական կրթություն, երբեմն ընդհանրապես կրթություն, ինքն է որոշում, թե ինքը ինչ պետք է ստանա։ Սա իհարկե շատ դժվար պահ է հոգեբանական հաղթահարելու, հիվանդի հետ կոնֆլիկտի մեջ չմտնելու, բայց եւ նրան համոզելու, սա արդեն բժշկի կարողությունն է, բայց դրան պետք է կարողանալ հասնել։ Շաքարային դիաբետով հիվանդներին, ովքեր երկար տարիներ դեղորայք են ստանում հաբերի տեսքով, մի օր հնարավոր է եւ դեղորայքը չներգործի։ Որն է ելքը։ Հիվանդը ստանում է հաբեր,
տարիներ։ Բայց մի օր արդեն այդ հաբերի վրա, նույն հաբերի շաքարը սկսում է բարձրանալ և չի ենթարկվում, չի իջնում։ Այսինքն հասել է այն ժամանակը, որ հիվանդը պետք է ստանա ինսուլին և չպետք է վախենա դրանից։ Եթե նա ստանա ինսուլին, նա կկարողանա երկար տարիներ առողջ պահել իր օրգանները։ Իսկ եթե նա երբ պահը վրա է հասել, որ շաքարը բարձրացել է և չի իջնում, հրաժարվում է, նա շատ արագ կկորցնի և օրգանը, և հրաժեշտ կտա կյանքին։ Դա կարող է լինել նույնիսկ առաջիկա մեկ տարվա ընթացքում։ Հիմա եկեք նժարի վրա դնենք, ինչը ինչով փոխեցինք, ինչը ինչով չուզեցինք փոխել։ Ուրեմն կյանքը չէր կարելի փոխել ինսուլինային ինչ-որ ներարկումների հետ, որը կատարվում է մազանոթի մի լայնության ունեցող ասեղի հետ, որը նույնիսկ այնքան ատրավմատիկ, այսինքն ցավ չի առաջացնում, որից հրաժարվելը ես գտնում եմ անմտությունը։ Այս հարցը կարծում եմ ուզում է բոլորիս։ Հիվանդը ում մոտ քաղցկեղ է ախտորոշվել, պատրաստ է ստանալ հակացուցումներով լի դեղեր, տհաճ ու անցանկալի բարդություններով լի քիմիոթերապիա, սակայն շաքարային դիաբետով մարդը անհիմն պատճառներով հրաժարվում է ինսուլինից։ Յուրաքանչյուր ծանր ուռուցքային հիվանդ ունենալով չարվորակ որևէ ուռուցք, երբ որ նրան բացատրում ես, որ քիմոթերապևտիկ պրեպարատներ պետք է ստանա և պրեպարատներից նա շատ ծանր է տանելու, նա օրեր շարունակ բարձր ջերմություն, սիրտխառնոց փսխում, թվում է, թե արդեն գնում է կյանքից, սահմանային կյանքի ու մահվան սահմանում, յուրաքանչյուր հիվանդ պատրաստ է ամենածանր քիմիական պրեպարատը ստանալու միայն թե ապրի։ Ես միշտ մտածել եմ այդ հանգամանքի վրա և չեմ կարողանում գտնել, թե ինչու այդ հիվանդի հոգեբանությունում, այլ է նա պատրաստ է ամեն ինչ խմելու, ոչ միայն քիմիա պրեպարատը, ինչ տասկը խմի, ինչ տասկը օգտագործի, ինչ տասկը ընդունի, մի հատ չէ չի ասի, բայց շաքարող թավ հիվանդը կարող ասել չէ, թող շաքարս բարձր մնա, բայց ես ինսուլին չստանամ և չես կարող բացատրել ինչու։ Իսկ ավելի վատ կարծիք կա տարածված, ասում եթե ինսուլին ստանամ, կսովորեմ դրան, ուրեմն ինսուլինը նարկոտիկ չէ, նրան չեն սովորում։ Տարիներով հաբեր ստացող շաքարային դիաբետով հիվանդները երկրորդային ռեզիդենտներ են համարվում։ Նրանց օրգանիզմը հաբերի նկատմամբ զգայուն չէ։ Այս դեպքում փրկության է գալիս դարձյալ ինսուլինը։ Տիպ 2-ի ժամանակ հիվանդը արտադրում է ինսուլին։ Երբ մենք տալիս ենք հաբեր, մենք փորձում ենք օգնել այդ ենթաստամոքսային գեղձին ավելի շատ ինսուլին տալու, բայց ցավոք սրտի ենթաստամոքսային գեղձի բջիջները տիպ 2 շաքարախտի ժամանակ, երբ հաբեր են ստանում, տարիների ընթացքում աստիճանաբար ինքն էլ է վնասվում և այն բջիջները, որ արտադրում են ինսուլին, մահանում են, այսինքն այլևս գեղձը չի կարող ինսուլին արտադրել, դա է այն պահը, երբ մենք պետք է դրսից տանք ինսուլինը, այսինքն դա քննարկման առարկա չէ։ Արդեն եթե չի արտադրում իսկ առանց ինսուլինի մարդը չի կարող ապրել, ուրեմն ինչն ենք քննարկում կամ հրաժարվում, այսինքն ոչ թե հրաժարվում ենք ինսուլինից, այլ հրաժարվում ենք կյանքից, այդպես է ստացվում, բայց մի ուրիշ տարբերակ էլ կա։ Երբեմն տարիներ, երբ որ հիվանդը ստանում է հաբեր, այլևս օրգանիզմը հաբերի նկատմամբ զգայուն չէ, մենք բժիշկները սանվանում ենք երկրորդային ռեզիստենտություն, երկրորդային, այսինքն նա ազգա է հաբերի, երբ որ ժամանակավորապես դադարեցնում ես հաբերը և նույնիսկ մեկ ամիս տալիս ես ինսուլին, կարծեք թե գեղձը հանգստանում է և նոր ուժով դրանից հետո սկսում է աշխատել։ Դա նշանակում է տարիների ընթացքում նրա ինքը իր ինսուլինի հանդեպ է կորցրել ռեզիստենտությունը, դրսից տված ինսուլինի հանդեպ, նա զգայուն է։ Մեր զրուցակիցը վերապատրաստվելով աշխարհի տարբեր երկրներում մասնագիտական իր վերլուծություններն ունի, նրա համոզմամբ միայն հայն է հրաժարվում ինսուլինից։ Ես ամբողջ աշխարհով շրջում եմ, գիտեք, ասոցիացիայի նախագահն եմ, մեր Հայաստանի շաքարախտի ասոցիացիան համաշխարհային միջազգային ֆեդերացիայի անդամի, ես Հայաստանի ձայնն եմ միջազգային ասպարեզում, այսինքն ես անընդհատ բոլոր երկրներում եմ և ունեմ շատ կոլեգաներ, և հրաժարվել է ինսուլինից, ես տեսնում եմ միայն Հայաստանում, սա ապշեցուցիչ է, թե ինչու հայն է մենակ այդպես մտածում, ես դա չեմ կարող հասկանալ։ Գիտեք, ես 4 տարի վերապատրաստվեցի Նյու Յորքի Կոլումբիայի համալսարանում, մեծ կլինիկա էր, 4 ամիս շարունակ ես առնչվել եմ հիվանդների հետ, որոնց նայում էին իրենց բժիշկները, ես էլ իրենց կողքին։ Ես չեմ հիշում գոնե մի դեպք, ամենաանգրագետ մեքսիկացի, նեգրը, իսպանացին, գիտեք Նյու Յորքում, ամբողջ աշխարհն ապրում է Նյու Յորքում, ես չեմ հիշում մեկը մի օր հակաճառել և իր կարծիքը հայտնել, համաձայնվել կամ ոչ, ես այդպիսի դեպք 4 ամսվա մեջ չեմ առնչվել, երբ որ ես ժամը 9-ից մինչև 6-ը ամենուր եղել եմ հիվանդանոցում։
Իսկ Հայաստանում ամեն երկուսից մեկը պատրաստ է հետդ վիճելու իր ճիշտ ապացուցելու շակերտների մեջ ի նկատի ունեմ, քեզ ապացուցելու, որ դու բժիշկ լինելով չես հասկանում, ինքը չլնելով հասկանում է, եւ քեզ համոզի, որ իրան ինսուլին պետք չի։ Դա կարող ենք տեսնել միայն Հայաստանում։ Ես ցավում եմ դրա համար, բայց կարծում եմ, որ մեր հայրը ի վերջո կհասկանան, որ պետք է բժշկին հարգել, վստահել, հակառակ դեպքում բժշկին չդիմել։ Այդ դեպքում նստիր տանը, ինքդ էլ որոշի քո ճակատագիրը եւ քո բուժման տեսակը։ Այդ դեպքում ինչի՞ ես դիմել բժշկին։ Վստահենք, հավատանք բժշկին ու գիտակցենք, որ կան հիվանդություններ, որոնց բուժումն աշխարհում նույնն է, եւ չհակաճառենք բժշկի նշանակումներին։